թախանձակին խնդրում և հորդորում ենք անել սա Հայկոյի և մեր բոլորիս համար։ Արգելի բարեկամներ, կայացավ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյի հոգեհանգստի արողությունը։ Հրաժեշտին եկել էին հազարավոր մարդիկ, հարազատ ու անծանոթ։ Գնաց արտիստը, գնաց հրաշալի հայը, հրաշալի մարդը, գնաց իր հետևից թողնելով հսկայական մեծ պաշար ու արժեք։ Հայկոյին դեռ հետո ենք կարողանալու ամբողջությամբ հասկանալ ու լիարժեք գնահատել։ Գնաց առանց որևէ մեկին վատություն անելու, թթու խոսք ասելու, գնաց բոլորիս թողնելով միայնության ու տխրության մեջ, բայց Հայկոն հավերժ այստեղ է, Հայկոյի թողած ժառանգությունը անծայրածիր է, և այդ ժառանգությունը մենք պարզապես պարտավոր ենք ամուր պահել, պահպանել։ Մենք, որպես Հայկոյի երկրպագուներ, խնդրում ենք պատկան մարմիններին, Հայկոյի հարազատներին տարին գոնե մեկ անգամ կազմակերպել Հայկոյի երկերի նվիրված երեկո։ Խնդրում ենք, որպիսի Հայկոյի երգարվեստը լինի հավերժ, ու հատկապես այս համատարած աղբի մեջ նրա երգարվեստը ուղղակիորեն անհրաժեշտ է մեզ։